Պան Գևորգյան, թե պետ պատգամավորական մանդատը շատ ավելի վաղ էիք ստանձնել, բայց խորհրդարան այսօր երդվեցիք, խորհրդանական դահլիճ մտնելիս ինչ մտորումներով մտաք, ինչ թե առաջին մտքին գալիս, որ ցանկանում եք փոխել կամ փոխված տեսնել մեր երկրում? Բնականաբար ոնց որ ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի, առաջի հիմնախնդիր, գերխնդիր ասեմ, որ կա, այդ Հայաստանի անվտանգային միջավայրն է, ու ոչ թե մենակ դալիշ մտնելուց, այլ անընդհատ այդ մտորման առարկա է իմ համար, էլի։ Անվտանգությունը երկրի։ Ինչպես եք պատկերացնում այս իշխանության հետ, առանց այս իշխանության։ Այս իշխանության հետ առհասարակ չեմ պատկերացնում որևէ բան, նաև այս նախկին պատերազմը ցույց տվեց, էլի, որ չես կարող հաղթես պատերազմում, եթե այդ իշխանությունը արդեն համակերպվել է պարտության հետ։ Բնականաբար առանց այս իշխանության այդքան։ Իշխանությունը հիմա անդիմությանը մեղադրում է, ասում է, ինչպես էին հեռացել խորհրդանի դահլիճից, այնպես էլ այսպես խելոք-խելոք հետ եկան, թե տարբեր պատճառներ են նրանք նշում, որն է իրական պատճառը ու ձեր գործունեությունը որտեղ եք դուք պատկերացնում։ Իշխանությունը գլուխը պատին ա տալի, եթե տենց ա մեկնաբանում մեր ազգային ժողով գալը, այս քայլը և պայքարի մարտավարությունն է, այսինքն և փողոցն է կարևոր, և ազգային ժողովն է կարևոր, և հիմա եթե փողոցը որոշակի ավելի պասիվ վիճակում է, գոնե ազգային ժողովի ամբիոնը և այդ գործիքակազմը օգտագործելը պետք։ Պատրաստվում եք ակտիվ ելույթներ ունենալ, քննադատել, հարցեր տալ կառավարության ձեր գործընկերներին։ Ինչպես որ նախկինում, հիմա էլ պատրաստվում եմ պայքարի մեջ ակտիվ լինել, այլ բանա այդ ակտիվությունը դրսևորվի ելույթներ ունենալով, թե ինչ-որ ավելի թիկունքային աշխատանքով, ժամանակը ցույց կտա։